հայաստանի վարչապետի հայտարարության մեջ նշվում էին հրապարակային դրական ազդակների մասին Անկարայից։ Ընդհանուր առմամբ փորձագիտական դաշտում մինչ այդ եղած հայտարարությունների Թուրքիայից հնչող հայտարարությունների բովանդակության մեջ իրավացիորեն որևէ դրական ազդակ որպես այդպիսին չեն արձանագրվել, բացի առավել դրական տոնը դիվանագիտական բառապաշարը անձամբ Թուրքիայի նախագահի շուրթերից հնչող, որը բավականաչափ կարևոր է։ Այսինքն բովանդակային առումով մեծ հաշվով սկզբունքային փոփոխություններ ռետորաբանության մեջ չեն արձանագրվել մինչև Հայաստանի վարչապետի հայտարարությունը, բայց կկրկնեմ դրանց ներկայացման ձևի մեջ այո որոշակի փոփոխություններ կային, որոնք երևի թե հենց ուրեմն արձանագրվել էին Հայաստանի Հանրապետության կողմից։ Հիմա ինչ վերաբերում է արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարությանը ի պատասխան հենց Էրդողանի կողմից ուրեմն արձագանքը, սա որոշակի առումով եւս բավականաչափ հետաքրքիր իրողություն է, նախ այն, որ անմիջապես Հայաստանի Հանրապետության վարչապետին արձագանքել է Թուրքիայի Հանրապետության նախագահը, այսինքն ոչ ավելի ցածր, հա, պաշտոնյա, այդ պաշտոնական հիերարխիայի դրամապանության մեջ։ Սա արդեն իսկ խոսում է, որ որոշակի գործընթաց այնուամենայնիվ կարելի է ակնկալել ուրեմն զարգացումների համատեքստում, բայց եւ այնպես, ինչ վերաբերում է Թուրքիայի նախագահի բուն հայտարարությանը, միանշանակ է, որ դարձյալ ձևակերպումների առումով բավականաչափ նուրբ բառապաշար էր ընտրված, բայց եւ այնպես, անգամ այդ նուրբ ձևակերպումների բառապաշարի շրջանակներում հստակ առնվազն մասնագիտական տիրույթում ուրվագծվում էին նույն թուրքական նախապայմանները։ Տեսեք, օրինակներով բերեմ, հա, փոխադարձ տարածքային ամբողջականության հարգումը եւ ինքնիշխանության հարգումը, հասա, հստակ դարձյալ մշտապես եղել է թուրքական նախապայմաններից մեկը, որը վերաբերում է Հայաստանի կողմից Թուրքիայի սահմանների ճանաչմանը, կամ նույնն է Կարսի պայմանագրի ճանաչմանը։ Սա առաջին, երկրորդը, դարձյալ Էրդողանի հայտարարության մեջ մոտավորապես այսպիսի մի հիմք էր նշվել, որ ներկայիս պատմությունը կամ մերօրյա նոր պատմությունը չպետք է լինի, ուրեմն պետք է լինի խաղաղության աղբյուր մոտավորապես, այսինքն նախկին միակոմանի մեղադրանքներ եւ այլն նման իրողություններ չպետք է տեղի ունենան։ Սրանով դարձյալ կարծես թե ակնարկի արվում արդեն Հայաստան-Թուրքիա հարաբերություններում եղած մեկ այլ խնդրի ցեղասպանության ճանաչմանը, ճանաչման խնդրին, այսինքն Հայաստանի կողմից ուրեմն այս գործընթացից հրաժարմանը։ Մյուս կարևոր հանգամանքը, որտեղ դարձյալ ես առնվազն նկատել եմ նախապայման, դա Թուրքիայի նախագահի կողմից հնչեցված մոտավորապես դարձյալ հետևյալ միտքն էր, որ Ադրբեջանը եւս նույնպիսի քաղաքականություն է առաջարկում, այսինքն խաղաղության պայմանագիր նույն հիմքով եւ այլն, սա արդեն իսկ անդրադարձ է մեծ հաշվով կամ վերաբերում է Արցախյան հիմնախնդրին, որտեղ մենք գիտենք, որ Ադրբեջանի կողմից առաջարկած հաշտության կամ խաղաղության պայմանագիրը ինքը միանշանակորեն ներառելու է Արցախի խնդրի, ուրեմն երկկողմ հարաբերությունների օրակարգից ամբողջովին դուրս մղման։ Հետևաբար, եթե ընդհանուր առմամբ դիտարկում ենք, ապա ուրեմն այնուամենայնիվ Թուրքիայի նախագահի կկրկնեմ բավականաչափ նուրբ դիվանագիտական բառապաշարով հնչեցված ելույթում խոսքում այնուամենայնիվ նույն նախապայմանները առկա են, բայց ինչն է կարևոր, որ դարձյալ այդ ելույթում
կոնկրետ առաջարկում էին քայլեր, որ եթե ենթադրենք Հայաստանի Հանրապետության կողմից լինեն տարածաշրջանային կայունությանը, խաղաղությանը միտված պատրաստակամություն արձանագրվի, եթե այս ողջ գործընթացը հիմնվի ենթադրենք երկկողմ վստահության վրա, եթե Հայաստանի կողմից նման պատրաստակամություն հայտնվի, ապա Թուրքիան պատրաստ է աստիճանական կարգավորմանը։ Այսինքն կարծես թե Թուրքիայի կողմից ուրեմն ուղերձ է հղվում երկում որոշակի գործընթաց մեկնարկելուն, որը ուրեմն բովանդակային առումով մեծ հաշվով պատասխաններ Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարության։ Այսինքն հենց այս է, որ ես գոնե այսպես երկում ուղերձներում տեսնում եմ թերևս գոնե որևէ քաղաքական գործընթացի մեկնարկի վերաբերյալ երկկողմ պատրաստակամություն։